Այսօր մեր գյուղի համար կարևոր օր է։ Մենք բոլորս շատ ուրախ ենք, որ վերջապես մեր գյուղում ունեցանք մանկապարտեզի հիմնանորոգում, բոլոր ծնողները, բոլոր երեխաները շատ ուրախ եւ ոգևորված են։ Այժմ մեր մանկապարտեզը կգործի 3 խմբով, որոնցից յուրաքանչյուրը կունենա իր խաղասենյակը, ննջարանը, սանհանգույցը։ Մեր նորակառույց մանկապարտեզն ապահովված է կոմունալ բոլոր հարմարություններով։ Շատ ուրախ ենք, որ Տարոնիկ համայնքում բացվեց մանկապարտեզը, տարիներ շարունակ մանկապարտեզը անմխիթար վիճակում էր, չունեինք ոչ մի պայմաններ, շատ աշխատանքներ են կատարել, ահագին բարեփոխումներ տեղի ունեցել, մեր մանկապարտեզը իդեալական վիճակում է։ Ուրախ ենք, որ մեր երեխաները հաճախել են մանկապարտեզ, լավ պայմաններով, լավ միջավայրով, ամեն ինչ շատ նորմալ է, շատ լավ է, շատ շնորհակալ ենք բոլորից իրանց կատարած աշխատանքի համար։ Ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել մեր կառավարությանը եւ Մեծամորի համայնքապետարանին, որ այս գեղեցիկ օրը մեր մանկապարտեզն իր դռներն է բացել մեր հրաշք փոքրիկների առաջ։ Մաղթում եմ բոլորիս հաջողություններ։ Մանկապարտեզը հիմնանորոգված է, պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ հաջողությամբ ընթանում է կառավարության 500 մանկապարտեզների եւ 300 դպրոցների կառուցման, հիմնանորոգման եւ նորոգման ծրագիրը, եւ այս մանկապարտեզն էլ հենց այդ 500-ի ցանկի մանկապարտեզներից է, որը վերանորոգվում է պետական համաֆինանսավորման ծրագրով, համայնքի եւ կառավարության մասնակցությամբ, իսկ գույքը ձեռք է բերվել պետբյուջեի միջոցներով, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության պատվերով։ Ու այս պահին մանկապարտեզը արդեն 60-ից ավել երեխաներ են գնում եւ հույս ունենք, որ առաջիկա տարիներին այդ թիվը կավելանա։